Սևանում ֆրանսերեն լեզվի ուսուցման ամառային դպրոցի սաները Ֆրանս Ֆորմասիոն Ինտերնացիոնալ կազմակերպության դասընթացավարների հետ համատեղ օգոստոսի 21-ին Սևանի Սուրեն Զաքարյանի անվան մշակույթի պալատում հանդես եկան համերգով։ Ընթացքում հնչեց ֆրանսիական երկերաժշտություն հայերեն թարգմանությամբ։ Գրենոբլ և Սևան քաղաքների քաղաքապետարանների միջև ապակենտրոնացված համագործակցության շրջանակներում 2009 թվականից Սևան քաղաքում անցկացվում են ֆրանսերեն լեզվի ուսուցման դասընթացներ։ Այն անցկացվում է Սևանի Մեսրոպ Մաշտոցի անվան համար 1 հիմնական դպրոցում։ Դասընթացի նպատակն է սերտասնել հայ-ֆրանսիական հարաբերությունները, նպաստել տուրիզմի զարգացմանը, նախադրյալներ ստեղծել փոխադարձ այցերի համար։